Mendoza, Spain, 140 kg, next athlete on platform, second attempt. Մրցահարթակում Մենդոսա Հերնանդեսն է. Հարգելի մարզասերներ, խնդրում ենք չաղմկել և չխանգարել մարզիկին. Հաշահաշվում են Մենդոզա Հերնանդես Իսպանիա 140 կիլո Գոր Սահակյանը Հայաստան Տեխնիկա ստոպ Տեխնիկա ստոպ Տեխնիկա ստոպ Ուշադրություն տեխնիկական ընդմիջում Ժամանակը հաշվում է a change. Can Kariman Turkey 146 kilograms on the bar. Սանաձողի քաշը 146 կիլոգրամ, Կան Կարաման Թուրքիա. This is a new junior European record attempt snatch 67 kilograms category. Snatch.